Armenkarnyuze ձեզ ներկայացնում է մամուլի առավել ուշագրավ լուրերը, ինչ տեսանյութին անցնելը, սեղմում ենք լայգ եւ բաժանորդագրվում մեր ալիքին։ Թուրքիան ռազմական աջակցություն է ապահովում Ադրբեջանին Արցախյան հարցի շուրջ Հայաստանի հետ հակամարտությունում եւ Վաշինգտոնը կոչ է անում չանել դա։ Ինչպես հաղորդում է 10 հոկտեմբերի 14-ին հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն։ Մենք տեսել ենք, որ Թուրքիան աջակցություն է ապահովում Ադրբեջանին, մենք բոլոր միջազգային խաղացողներին կոչ ենք ըղել, որ չմիջամտեն ռեգիոնի իրավիճակին, հայտարարել է Պոմպեոն։ Պատերազմի սկզբից ի վեր ԱՄՆ-ն փաստացի առաջին անգամ Թուրքիային չմիջամտելու կոչ է անում եւ նույն ժամանակ հետաքրքիր է ձևակերպումը բոլոր միջազգային խաղացողներին։ Էլում նկատի ունի Պոմպեոն, Թուրքիայից բացի, էլով է միջամտում արդյոք խոսքը Իսրայելի եւ Պակիստանի մասին է։ Արդյոք ԱՄՆ-ն արտանում է մոտ 3 շաբաթյան իր հից եւ աշխուժանում Կովկասում պատերազմի դադարեցման գործում։ Այն որ պատերազմի դադարեցումը հնարավոր է Թուրքիային զսպելով եւ այն որ Վաշինգտոնն է Թուրքիային լայն իմաստով զսպման գլխավոր գործոնը, թերևս անկասկած է։ Ավելին հնարավոր է Արցախի դեմ թուրքական գրոհը պլանավորվել եւ իրականացվել է նաեւ հաշվարկով, որ նախագահի ընտրության եզրափակիչ վճռորոշ փուլով զբաղված նահանգները բավարար ուշադրության չի արժանացնի իրավիճակը եւ հնարավոր կլինի օգտվել ժամանակից եւ լուծել ռազմական հարցեր։ Մեծ հաշվով Թուրքիայի այդ հաշվարկը մասամբ արդարացվեց, այսինքն ԱՄՆ-ն իսկապես մեծ ուշադրության չարժանացրեց պատերազմը, իսկ ԱՄՆ նախագահ Թրամփը արեց բազմիմաստ հայտարարություն, բոլորի հետ լավ հարաբերություն ունենք, տեսնենք, թե կարող ենք դադարեցնել այդ ամենը։ Այլ հարց է, որ ռազմական բլիցկրիգի հաջողության հաշվարկը արդեն բուն ռազմաճակատում տապալեց հայկական բանակը։ Միևնույն ժամանակ, արդյոք ԱՄՆ-ն զբաղված էր եւ շեղված, թե հետևում էր իրադրությունների զարգացմանը սանձազերծված պատերազմի խորքային շերտերը դիտարկելու կամ բացահայտելու ըստ այդմ հաջորդի վանդրաժեշտության դեպքում քայլեր կատարելու համար։ Բացառել պետք չէ ոչինչ, ընդհուպ այն, որ Վաշինգտոնը գերադասեց այդ շերտերում որոշակի ժամանակ մեն-մենակ թողնել Թուրքիային ու Մոսկվային։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցով ԱՄՆ-ի հետ շփումները կշարունակվեն, ես լիովին հնարավոր եմ համարում առերես շփումները կախված տարածաշրջանում տիրող իրավիճակից, այդ թվում ԱՄՆ-ում նախագահական ընտրություններից առաջ, հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Սերգեյ Ռյապկովը։ Առայժմ ռուս-ամերիկյան առերես շփումը տեղի է ունեցել հոկտեմբերի 3-ին Ժնևում Թրամփի ազգային անվտանգության հարցերի խորհրդական Օբրայենի եւ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Պատրուշևի միջև։ Հատկանշական է երկու հանգամանք, ինչ մակարդակում առերես շփումները չբացառելու մասին է խոսքը Պոմպեո Լավրով, թե ընդհուպ Պուտին Թրամփ։ Հետաքրքիր է նաև, որ Ռյապկովը խոսում է այդ թվում մինչև ընտրությունները ժամանակահատվածում առերես շփման հավանականության մասին։ Դա նշանակում է, որ Ռուսաստանը մինչ այդ դիտարկում է ռազմական գործողությունների շարունակության հավանականություն, նկատի ունենալով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունը նոյեմբերին է։ Թե ԱՄՆ-ն աշխուժացումը կարող է բերել Թուրքիայի զսպման եւ Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ հրադադարի հաստատման, որից հետո Ռուսաստանի Դաշնության ԱՄՆ-ի առերես շփումը կլինի արդեն քաղաքական գործընթացի շրջանակում։ Հատկանշական է այն, որ այս որոշակի աշխուժացումը տեղի է ունենում ԱՄՆ նախագահի թեկնածու Ջո Բայդենի կոչի ֆոնին, որով նա Սպիտակ տանն ու պետքարտուղարությանը կոչ էր արել զսպել Թուրքիային եւ հասնել հրադադարի։ Արդյոք Սպիտակ տունը լսել է կոչը եւ արդյոք դրանում դեր ունի նախագահի ընտրությանը հայ ընտրողների դիրքորոշման հանգամանքը։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետության նախկին, այլ հենց Ադրբեջանի իշխանությունների մեղքով է, որ նրանք կորցրեցին տարածք տարածքի հետևից։ Կազիմիրով Գախնիկ չէ, որ 1994 թվականի հրադադարի երկկողմ համաձայնագիրը կնքվել է Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Վլադիմիր Կազիմիրովի մեծ ջանքերի շնորհիվ։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Մայիսի 4-ից 5-ը Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեկում հավաքվել էին Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի խորհրդարանների առաջին դեմքերը, բացի Ռասուլ Գուլիևից։ Նախագահ Ալիևը մեկնել էր Բրյուսել, իսկ Գուլիևը մնացել էր Բաքվում, տնօրինելու երկրի գործերը մինչև Ալիևի վերադարձը։ Այդ պատճառով Բիշկեկ էր մեկնել Ադրբեջանի խորհրդարանի փոխնախագահ Աֆիդյադին Ջալիլովը։ Հենց Բիշկեկում Վլադիմիր Կազիմիրովի դիվանագիտական մեծ աշխատանքի շնորհիվ կողմերը ստորագրեցին արձանագրություն, որի էությունը ռազմական գործողությունների դադարեցման կոչն էր մայիսի 9-ի գիշերվանից։ Հատուկ ընտրվել էր մայիսի 9-ի գիշերը, քանի որ խորհրդային միության բոլոր ժողովուրդների հիշողության մեջ դա հաղթանակի օրն էր, երկրորդ աշխարհամարտ։ Արձանագրության տակ այն ժամանակ ստորագրեցին Հայաստանը, Արցախը, Ռուսաստանը, Ղրղստանը որպես հյուրընկալ կողմ և ԱՊՀ-ի ու Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչները։ Ադրբեջանի խորհրդարանի փոխնախագահը մերժեց, պատճառը բանելով, որ չի կարող ստորագրել, որովհետև փաստաթղթի տակ չկա Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավար Նիզամի Բահմանովի անունը։
Կազիմիրովը զանգահարում է Բաքու Գուլիևին, փորձելով համոզել, որ նա իր տեղակալ Ջալիլովին լիազորի ստորագրելու։ Քանի որ Գուլիևը մերժում է, Կազիմիրովը Բիշկեկից շտապում է Բաքու։ Ալիևը Բրյուսելից արդեն վերադարձել էր Բաքու, եւ նա Կազիմիրովի ներկայությամբ Գուլիևին լիազորում է ստորագրել Բիշկեկյան արձանագրությունը։ Մայիսի 9-ին Կազիմիրովը Բաքվում հյուրանոցի իր համարում շահադրում էր մեկ այլ կրակի դադարեցման փաստաթուղթ, որի մանրամասները համաձայնեցնում է Երևանի և Ստեփանակերտի հետ։ Նույն օրը Ալիևի առանձնասենյակում պաշտպանության նախարար Մամեդովը իր ստորագրությունը դնում է այդ փաստաթղթի տակ։ Հաջորդ օրը Հայաստանի պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը, իսկ մայիսի 11-ին Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Սամվել Բաբայանը, արձագանքելով Բիշկեկյան արձանագրության կոչին և ի կատարում 1994 թվականի փետրվարի 18-ի արձանագրության դրույթների, նամակ են հղում Ռուսաստանի պաշտպանության և արտաքին գործերի նախարարներին, ինչպես նաև Կազիմիրովին, հայտնելով 1994 թվականի մայիսի 10-ի լույս 11-ի գիշերը հակամարտող կողմերի կրակը դադարեցնելու պատրաստակամությունը։ Այժմ տեղի ունեցող պատերազմական գործողությունների վերաբերյալ առաջին հրատվականի մի քանի հարցերին պատասխանեց ռուսաստանցի դիվանագետ 1992-96 թվականների Ռուսաստանի Դաշնության միջնորդական առաքելության ղեկավար ԵԱՀԿ ՄԽ ռուսաստանցի նախկին համանախագահ Վլադիմիր Կազիմիրովը։ Պարոն Կազիմիրով, ինչ դիտարկումներ ունեք սեպտեմբերի 27-ից մեկնարկած պատերազմական գործողությունների մասին, ինչպես եք այս փուլում գնահատում Ռուսաստանի միջնորդական առաքելությունը։ Իրավիճակը հասունացել է այնքան, որ նույնիսկ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի միջնորդությամբ ձեռքբերված հրադադարի պայմանավորվածությունը Ադրբեջանը չի պահպանում, ինչ զարգացումներ են հնարավոր։ Նախ եւ առաջ ուզում եմ հստակեցնել, որ ես այժմ ոչ մի պաշտոն չեմ զբաղեցնում։ Ես արդեն 20 տարի է թոշակառու եմ, ուստի այն, ինչ կներկայացնեմ այս հարցազրույցում, իմ անձնական կարծիքն է, եւ իմ տեսակետը ոչ բոլոր դեպքերում է համապատասխանում Մոսկվայի պաշտոնական դիրքորոշման հետ։ Ամեն մարդ իրավունք ունի հայտնելու իր կարծիքը տեղի ունեցող զարգացումների շուրջ։ Ես միանշանակ կարծում եմ, որ սա Ադրբեջանի կողմից ոչ թե կոնտրհարձակում էր, այլ պարզապես 1994 թվականի մայիսի 12-ին կնքված այն պայմանագրի ոտնահարում ու չեղարկում, ընդ որում կնքված այն համաձայնագիրը անժամկետ էր։ Միջազգային պրակտիկայում կա այդպիսի ձև, երբ փաստաթղթի մեջ չի նշվում ինչ-որ ժամկետ, բայց դա նշանակում է, որ այս փաստաթուղթը անժամկետ է։ Ուստի ես կարծում եմ, որ այդ անժամկետ պայմանավորվածությունը կոպտորեն խախտվել է Ադրբեջանի կողմից այս տարվա սեպտեմբերի 27-ին, ընդ որում պաշտոնական Բաքուն և ոչ Ադրբեջանի ժողովուրդը փորձեցին սա ներկայացնել որպես կոնտրհարձակում, որպես պատասխան Հայաստանի կողմից ինչ-որ հարձակումների, բայց չէ որ միանգամայն անհետեթ է ենթադրել, թե հայերը կարող էին այժմյան պայմաններում հետաքրքրված լինել ինչ-որ բարձունք կամ տարածք նվաճելու հարցում։ Դա անհետեթության գագաթնակետն է։ Սա պաշտոնական Բաքվի կողմից ցինիկ հայտարարություն է, թե դա կոնտրհարձակում էր, և ինչն է այստեղ յուրահատուկ։ Այդ կոնտրհարձակումը եղել է վաղ առավոտյան, ոչ թե աշխատանքային օր, այլ հենց կիրակի օրը, երբ մարդիկ հանգստանում են, անմիջական գործերից կտրված են ու դժվար է դիմադրել այդպիսի հարձակումների։ Սա նման է հիտլերյան Գերմանիայի հարձակումներին, որը ռմբակոծում էր Կիևը, հետխորհրդային տարածքի այլ քաղաքներ, սկսելով պատերազմը հենց առավոտյան։ Մեկ այլ կարևոր հանգամանք ևս. եթե Հայաստանի կողմից իսկապես ինչ-որ խախտում լիներ, ապա Ադրբեջանը հենց այդ տարածքում էլ պետք է պատասխան տար, ռազմական տրամաբանությունն է սա հուշում։ Բայց փաստացիորեն Ադրբեջանը հարձակվել է հակամարտող կողմերի շփման գծի գրեթե ողջ երկայնքով։ Ահա իմ տեսակետը, թե ինչ է տեղի ունեցել այս տարվա սեպտեմբերի 27-ի առավոտյան։ Ես կավելացնեմ, որ Ադրբեջանը մեկ տարուց ավելի չէր կատարում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը։ Այդ բանաձևերը առաջնահերթ պահանջում էին դադարեցնել կրակը, պատերազմական գործողությունները ու թշնամական քաղաքականությունը։ Վերջին դրույթի տակ մենք հասկանում ենք տնտեսական, տրանսպորտի և այլ միջոցների արգելափակումները։ Ադրբեջանը իսկապես թե բնական ռեսուրսներով, թե բնակչության թվով գերազանցում է հայկական կողմերին և հույս ուներ, որ դրա շնորհիվ կհաղթի Հայաստանին։ Դրա համար էլ արհամարում էր 1993 թվականի ընդունված ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը։ Ադրբեջանի ղեկավարությունը ինքն է մեղավոր, որ Ադրբեջանի մի շարք տարածքներ օկուպացիայի ենթարկվեցին,
Եթե Ադրբեջանը կատարեր առաջին բանաձևը, ապա այդպես չէր լինի։ Մինչ այդ Շուշին, Լաչինը, ապա Քելբաջարը ընկան, բայց մյուս շրջանները դեռ չէին գրավվել։ Մյուս 5 շրջանների ադրբեջանցի փախստականները դեռ չէին փախել, բայց շարունակելով պատերազմական գործողությունները, Ադրբեջանը կորցնում էր տարածքի հետևից։ Ուստի ոչ միայն հայերին է պետք մեղադրել, այլ Ադրբեջանի ղեկավարությանը, որը այն ժամանակ շարունակում էր պատերազմական գործողությունները, կորցնելով տարածքի հետևից։ Անդրադառնանք նաև այսօրվա իրավիճակին։ Ձեր կարծիքով Մինսկի խմբի համանախագահները դեռ իզորու են ինչ-որ բան անելու, թե իրավիճակը դուրս է եկել վերահսկողությունից։ Գիտեք, միջնորդների աշխատանքը անշնորհակալ է։ Միջնորդները մշտապես անվստահություն են ներշնչում։ Երբ Հեյդար Ալիևին ինչ-որ բան ես ասում, նա մտածում էր, թե ես հայերի օգտին եմ աշխատում։ Երբ ինչ-որ բան հայկական կողմերին էի ներկայացնում, նրանք կարող էին ենթադրել, որ ես ադրբեջանական շահերն եմ սպասարկում։ Ուստի միջնորդների աշխատանքը ենթադրում է ամուր նյարդային համակարգ, չտրվել այն տրամաբանություններին, որ քեզ կարող են ինչ-որ բանում կասկածել։ Դա իհարկե անխուսափելի է, բայց պետք է հաղթահարել սեփական սառնասրտությամբ և բարձր դատողությամբ։ Այսօր, երբ ամբողջ աշխարհը պայքարում է ահաբեկչության դեմ, և նաև Ռուսաստանի ու Ֆրանսիայի ուղիղ հայտարարությունները կան, որ այս պատերազմում ներգրաված են ահաբեկիչներ, ինչու մենք գործնական քայլեր չենք տեսնում։ Կարող եմ որոշակի զուգահեռներ անցկացնել 90-ականների ու այսօրվա պատերազմական գործողությունների սրացման միջև։ Ուշադրություն դարձրեք, ում էին օգտագործում հայերը։ Իրենց հայ բարեկամներին, օրինակ Ֆրանսիայից, այլ երկրներ։ Մարդիկ գալիս էին ու անմիջական մասնակցություն էին ունենում պատերազմական գործողություններին։ Հասկանալի է, որ հայերի բարեկամները կարող են դա անել, իսկ ինչպես էր իրեն պահում Ադրբեջանը։ Սկզբից Շամիլ Բասաևի մարդիկ, չեչենների ու ադրբեջանցիների միջև, բացի կրոնական մտերմությունից, այլ բան չես գտնի։ Ավելի ուշ Աֆղանստանից մարդիկ, նրանք էլ ոչ շատ երկար ժամանակ հետագայում հիասթափված հեռացան ռազմաճակատից, բայց փաստը այն է, որ մասնակցում էին։ Ադրբեջանը միանգամայն օտար ուժերի էր ներառել, ոչ մի ուղիղ կապ չկար։ Հիմա էլ զարմանալի չէ, որ ներառված է Թուրքիան, նրա կողմից բերված վարձկանները։ Թուրքիայի այս դիրքորոշումը արժանի է միջազգային հանրության քննադատությանը։ Սա մենք բարեբախտաբար տեսնում ենք Մինսկի խմբի համանախագահների, Ֆրանսիայի, նաև Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը չի կարող հանդուրժել ահաբեկիչների ներգրավվածությունը այս հակամարտության մեջ։ Շնորհակալություն այս զրույցի համար։